Էլի դասեր չենք քաղում, մենք, չգիտեմ, տարբեր պայմանագրեր ենք ունեցել, չգիտեմ, Սան Ստեֆանոյի կոնֆերանս, Բերլինի կոնֆերանս, Սևրի պայմանագիր, չգիտեմ, էս դատարանի վճիռ, էն դատարանի վճիռ, էն ինչ փաստաբանը սենց ասեց, բա տեսաք ուժեղ փաստաբանը, որ նախկինում 1861 թվականին եղել է, չգիտեմ, որ դատարանի գերագույն դատավորը սենց բան ասեց։ Փրկվանք։ Ոչ, մենք հրաժարվում ենք այդ ճանապարհից։ Ուղիղ ասում եմ, հրաժարվում ենք այդ ճանապարհից։ Որովհետև դա ճանապարհ է մեր եւ մասնավորապես Ղարաբաղի ժողովրդին հավիտյան պանդուխտի կարգավիճակի դատապարտել։ Մենք չենք գնում, մենք ասում ենք Ղարաբաղի սիրելի քույրեր եւ եղբայրներ, դուք պետքա տնավորվեք Հայաստանի Հանրապետությունում, ստանաք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, մենք ասում ենք Հայաստանի քաղաքացիներ, դուք պետքա, մենք պետքա հրաժարվենք պանդխտելու հացի հետևից, պանդխտելու տրամաբանությունից, որովհետև հացը էստեղ է։ Հայաստանի Հանրապետությունը ոչ թե նահատակվելու գործիք է, այլ հաց ստեղծելու գործիք։